բարեջո եւ խաչաթյաներիցո։ Էսա չափուզները բան։ Դամի գրամը խնջորը։ Խնջորը։ Դաս խնջորը հաուսը 5 վեճնա։ 130 5 գրամ։ Գրամ։ Հիմա մեզ խնջորը դնելու։ Միասին քանի գրամ ա։ Երկուս նրա է 290 Նա տանջը ու խնդրում։ Քանի գրամ ա կոնֆետը։ Էրիկ մի կշարքի։ 16 Ինչն էր ծանր, խնձորը թե կոնֆետը։ Խնձորը։ Ճիշտ է։ Հիմա պատճապում ենք սարվաները։ Եկո սամինեջ մետրը։ Իսկ ալայինը։ Ալայինը մի քիչ փոքրը։ Իմը 22 Հիմա քոնն է երկար, թե ալայինը։ Իմը։ Ճիշտ է։ Իմը։ Կշռվում եք։ Քանի կիլոգրամ է սերի։ 10 3 1 23 Իմ քուրիկը 33 է։ Ո՞վ է ավելի ծանր, դու թե քուրիկը։ Ես։ Ալա։ Ճիշտ է։